քվեարկենք։ Կտակ քարտուղարությանը խնդրեմ քվեարկությունները տա։ Ինչ։ Հա։ Հդրեմ բան Մինասյան, Վարման Կարքով։ Հայաստան խմբակցությունը հաշվեքնիչ պալատի անդամի ընտրությանը չի մասնակցել։ Շնորհակալություն։ Ինչ է եղել։ Հա խնդրեմ։ Ինչու։ Եվ իսկ եթե ավելի լուրջ, ես կարծում եմ, արգելի գործընկերներ, ձեր իրավունքն է տարբեր բաների չմասնակցելու, բայց ես կարծում եմ, քաղաքացիները արժանի են գոնե իմանան բացատրությունը, օրինակ ինչու օրակարգերին, մեր նիստերի օրակարգերին ձեռնպահ կամ դեմ եք քվեարկում, ինչու եք այս կամ այն նախագծին դեմ քվեարկում կամ չքվեարկում, կոնկրետ հաշվի քնիչ պալատի հետ ինչ խնդիր ունեք որպես երևույթ, ինստիտուտ և էություն։ Շնորհակալություն։ Քվեարկության դերվում կառավարության կողմից ներկայացված ավիացիայի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Ավիացիայի հետ էլ չունենք։ Վարման Կարքով, խնդրեմ, պարոն Մինասյան։ Պարոն Ռուբինյան, դուք ձեզ իրավունք եք վերապահում հրապարակային հարց հնչեցնել, հրապարակային պատասխանը հետևյալն է, որ առաջինը մեր ձեռնպա և դեմ քվեարկությունները մենք հիմնավորում ենք, այնտեղ որտեղ կա որոշակի դեպի բարելավում մենք նորմալ ենք գնահատում, բայց հիմնական շեշտը նա է, որ որպես կանոն այդ փաթեթները, որոնք բերվում են, կիսատ պրատ մշակված կամ չմշակված կամ Հայաստանի առաջնային օրակարգերից դուրս հարցեր են, այնտեղ որտեղ դեմ են քվեարկում, ինչպես օրինակ պետական գաղտնիքին են քվեարկելու, հստակ ենք բացատրում, թե ինչու է, ինչու ենք դեմ քվեարկում, իսկ ինչ վերաբերում է փակ քվեարկություններին չմասնակցելուն, որովհետև դուք ձեր գործունեությամբ մեծամասնությունը ապա լեգիտիմացրել է փակ գաղտնի քվեարկության արդյունքները և ընդհանրապես քվեարկության պրոցեսը։ Ամենավառ օրինակը Վահագն Հովակիմյանի քվեարկությունն է եղել։ Եվ ընդդիմության ներկայացրած թեկնածուներին մերժել է ձեր կողմից առանց որևէ ողջամիտ բացատրության։ Շնորհակալություն։ Դե 30 տարի ով ընտրություն կեղծի, ով ապա լեգիտիմացնի, այդ այլ հարց է, բայց այնուամենայնիվ, քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված, ձերբակալված և կալանավորված անձանց պահելու մասին, օրենքում լրացում կատարելու մասին, օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կոմ 67 դեմ 0 ձեռնպահ 33, քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված էներգետիկայի մասին օրենքում փոփոխություն և լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կոմ 67 դեմ 0 ձեռնպահ 33, քվեարկությանը դերվում կառավարության կողմից ներկայացված գեոդեզական և քարտեզագրական գործնեության մասին և կիզ ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։ Կողմ 67 դեմ 0 ձեռնպահ 33,